մենք գրավեցինք եւ զավթեցինք, մենք ասելով դուք ի նկատի ունեքում արդեն, մենք գրավեցինք այն բոլոր տարածքները ազատ, որոնք մարդկանց համար բարենպաստ պայմաններ էին ստեղծում, այդ տարածքները մենք ուղղակի լցրեցինք շենքերով, անհարկի խտությամբ, եւ չթողեցինք մեր բնակիչների համար քիչ թե շատ նորմալ շարժվելու քաղաքում իրենց գալու որպես իրենց հարազատ բնակավայրի տերը։ Այդպիսի շատ խնդիրներ կան, խնդիրները շատ են, որոնք կուտակվել են արդեն, որոնց լուծման համար պետքա, չգիտեմ, կրկնակի որոշումներ անել, թե եղած որոշումները կամ օրենքները խստագույնս պահպանել։